Դե, բարև ձեզ, սարգելի բարեկամներ, բարի գալուստ update լրատվական, հարաճարկում եմ միասին թարմացնել լրահոսը և մեր զրույցը սկսենք նախագահականից։ Այսպիսով, Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ստորագրել է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի կանոնակարգը վավերացնելու մասին օրենքը։ Հիշեցնենք, որ սահմանադրական դատարանի սեպտեմբերի 26-ի որոշմամբ սահմանազատման հանձնաժողովի կանոնակարգ այդ օրենքը համապատասխանում է սահմանադրությանը։ Ավելի վաղ հայտնել էինք, որ ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը դրական եզրակացություն էր տվել Հայաստանի և Ադրբեջանի միջև պետական սահմանի սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի և Ադրբեջանի ու Հայաստանի միջև պետական սահմանի սահմանազատման պետական համաժողովի համատեղ գործունեության մասին կանոնակարգը վավերացնելու մասին օրենքի նախագծին, այնուհետև ազգային ժողովը վավերացրել էր նույն այդ համաձայնագիրը։ Եվ թեմայի շարունակությամբ լուրեր ենք ստանում, որ Ադրբեջանը ևս վավերացրել է իր կողմից կանոնակարգ այդ օրենքը։ Ադրբեջանի նախագահը ստորագրել է Հայաստանի հետ սահմանի սահմանազատման և անվտանգության հանձնաժողովի համատեղ գործունեության կանոնակարգը։ Այս մասին տեղեկացնում են ադրբեջանական լրատվամիջոցները։ Տեղափոխվենք Ղազախստան, Ղազախստանում այսօր տոնը և Ղազախստանը կարուցողական դեր է խաղում նաև մեր տարածաշրջանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Ղազախստանի Հանրապետության նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևին Հանրապետության օրվա կապակցությամբ։ Ուղերձից մի քանի ուշագրավ հատված առաջարկում եմ ձեր ուշադրությանը։ Հարգելի Կասիմ Ժոմարտ Քեմելի, ջերմորեն և սրտան շնորհավորում եմ ձեզ Ղազախստանի Հանրապետության ազգային տոնի Հանրապետության օրվա առիթով։ Հայաստանը մեծապես կարևորում է Ղազախստանի հետ բոլոր ոլորտներում համագործակցության կարևոր ընդլայնումը, որը այս տարվա ապրիլին Հայաստան կատարած ձեր պաշտոնական այցի արդյունքում է ձևավորվել։ Վստահ եմ, որ Երևանի և Աստանայի մշտապես վստահության և փոխադարձ աջակցության վրա հիմնված համատեղ ջանքերի շնորհիվ հնարավոր է Հայաստանի և Ղազախստանի միջև բացել գործընկերության նոր հերանակարներ, որոնք կհամապատասխանեն մեր պետությունների և ժողովուրդների նպատակներին։ Եվ կրկին Ղազախստանի մասին Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը ևս շնորհավորել է Ղազախստանին Հանրապետության օրվա կապակցությամբ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը շնորհավորական ուղերձ է հղել Ղազախստանի ժողովրդին և կառավարությանը։ Մասնավորապես ուղերձում ասված է. Հայաստանը ակնկալում է Երևանի և Աստանայի միջև հեռանկարային ռազմավարական համագործակցության հետագա զարգացում հիմնված փոխադարձ հարգանքի և վստահության վրա, ասված է ԱԳՆ ուղերձում։ 2024 թվականի 8 ամսում Հայաստանից Իրան արտահանում ավելացել է շուրջ 7%-ով։ Այս մասին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ ասել է Հայաստանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Նա հանձնաժողովին է ներկայացրել Եվրասիական տնտեսական միության և դրա անդամ պետությունների և Իրանի Իսլամական Հանրապետության միջև ազատ առևտրի մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրինագիծը։ Առաջ է արձանագրել, որ Իրանը մերձավոր արևելքի խոշորագույն տնտեսություններից մեկն է և Հայաստանի համար առանձնահատուկ կարևորություն ունեցող երկիր, հարավային առևտրի, հարավային ուղղությամբ առևտրի առանցքային տար է և ոչ միայն Հայաստանի համար, այլև առհասարակ ԵԱՏՄ երկրների համար։ Պետք է նշել, որ 19 թվականին ուժի մեջ մտած ժամանակավոր համաձայնագիրը թույլ է տվել շեշտակիորեն ավելացնել ԵԱՏՄ-ի և Իրանի միջև առևտրաշրջան առությունը, եթե այն մինչ այդ մոտապես 24 միլիարդ դոլար էր, ապա այժմ այն արդեն գերազանցել է 5.2 միլիարդ դոլարը։ Համաձայնագրի մշակման նպատակով անցկացվել է բանակցությունների 6 փուլ։ Համաձայնագրի շրջանակներում իրանական կողմն առաջին անգամ միջազգային առևտրային համաձայնագրերի իր պրակտիկայում ամրագրում է ներմուծման մաքսատուրքերի զրոյական պարտավորություններ։ Նախկինում Իրանը առավելագույնը, որ մինչ այդ համաձայնված է եղել, 4% մաքսատուրքն է եղել։ Համաձայնագրի կնքման արդյունքում ԵԱՏՄ անդամ պետությունները ստանում են մուտքի արտոնյալ պայմաններ, ապրանքների անվանացանկի 88% չափով, իսկ արտահանման ծածկույթը Եվրասիական տնտեսական միության համար կազմում է 99%։ Իրանը ստանում է մուտքի արտոնյալ պայմանների անվանացանկի 87% չափով, իսկ արտահանման ծածկույթը կազմում է 86.5%։
Համաձայնագրի դրույթների համաձայն ԵԱՏՄ անդամ պետությունների ապրանքների մատակարարումը Իրան ապահովելու է առանց անցումային ժամանակաշրջանների, ինչը լիարժեք համապատասխանում է ԵԱՏՄ անդամ պետությունների օրենսդրություններին։ Համաձայնագրի կնքմամբ կանխատեսվում է էապես բարձրացնել ԵԱՏՄ անդամ պետությունների ապրանքների մրցունակությունը իրանական շուկայում, ավելացնել ապրանքների արտահանումը Իրան, կրկնապատկել ընդհանուր ապրանքաշրջանառությունը, ապահովել տնտեսումներ մաքսատուրքերի վճարումներից ազատման հաշվին մինչև տարեկան 380 միլիոն ամերիկյան դոլարի չափով, խթանել կոոպերացիոն և ներդրումային համագործակցությունը, իսկ Իրանի դեպքում վերանշել տնտեսումը կազմում մոտավորապես 50 միլիոն ամերիկյան դոլար։ Եվ շարունակելով թեման, Հայաստանում գազի սպառման տեմպը նվազում է եւ դա պայմանավորված է վերականգնվող էներգետիկայի արագ զարգացմամբ, հավելել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Առհասարակ վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության չնայած տնտեսական աճի բարձր տեմպերին գազի սպառումը չի աճում կամ նույնիսկ որոշակիորեն նվազում է։ Սա պայմանավորված է Հայաստանի Հանրապետությունում վերականգնվող էներգետիկայի արագ զարգացմամբ, այսինքն Հայաստանի Հանրապետությունում ավելի շատ էլեկտրաէներգիա է արտադրվում, տնտեսությունը ճիշտ է աճում է 6%-ով, 7%-ով, 12%-ով, բայց վերականգնվող էներգետիկայի տեմպերը ավելի արագ են, և դրա արդյունքում մենք ոչ միայն գազի սպառման ծավալները չենք մեծացրել, կտրուկ եւ մեր կախվածությունը դրանով չի մեծացել, այլ նաեւ որոշակի նույնիսկ անկում է տեղի ունեցել, այսինքն սա շատ կարեւոր կարծում եմ տեղեկատվություն է այն տեսանկյունից, որ տնտեսության մեջ գազի կախվածությունը շարունակաբար փոքրանում է ի հաշիվ մեր արևային էլեկտրակայանների, եւ մենք հիմա շուտով Արաբական Միացյալ Էմիրությունների Մաստար ընկերության հետ ես հաջորդ շաբաթ սպասում եմ ազդարի ներկայացուցիչներին Հայաստանում հանդիպումներ ունենալու, որպեսզի արդեն վերջնական պայմանագիրը ստորագրվի եւ ներդրումային պրոյեկտը սկսի, մոտավորապես 180 միլիոն դոլարանոց նոր ծրագրի մասին է, և ծրագիրը առաջ է տանում, և ծրագիրը հիմա հայկական կողմից կառավարում է Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարությունը, որը էականորեն ոչ միայն օտարերկրյա կարևոր ներդրում է Հայաստանի և Հայաստանի համար, այլ նաև ինքը շատ էական չափով Հայաստանի էներգետիկ անվտանգությունը դիվերսիֆիկացնող, էներգետիկ անվտանգությունը բարձրացնող կարևոր նախագիծ է լինելու։ Փորձ է արվում Իրանից Հայաստան ներմուծել առանց ակցիզային մակնշման շուրջ 68.500 տուփ ծխախոտ։ Ստացված տեղեկությունների հիման վրա իրականացված վերլուծության արդյունքում հսկողության տակ են վերցվել մի շարք տրանսպորտային միջոցներ, ավելի մանրամասն տեսանյութում։ Իրավապահ մարմինների միջև համագործակցության շրջանակում Պետական Եկամուտների Կոմիտեի մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները ազգային անվտանգության ծառայությունից օպերատիվ տվյալներ էին ստացել առայն, որ Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետության տարածք բերդ տեղափոխող բեռնատար ավտոմեքենայում հնարավոր է թաքցված լինի մեծ քանակությամբ ծխախոտային արտադրանք։ Ստացված տեղեկությունների հիման վրա իրականացված վերլուծության արդյունքում հսկողության տակ էին վերցվել մի շարք տրանսպորտային միջոցներ։ Օպերատիվ տեղեկությունն իրացնելիս ՊԵԿ մաքսանեգության դեմ պայքարի վարչության օպերատիվ հետախուզության բաժնի աշխատակիցները ազգային անվտանգության ծառայության Երևան քաղաքի վարչության և Սյունիքի մարզային վարչության աշխատակիցների հետ համատեղ զնման են ենթարկել Իրանից Հայաստան ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացի ՌՀ-ի կողմից շահագործվող բեռնված բեռնատարը։ Արդյունքում նշված բեռնատարի կիսակցորդից ցեմենտի պարկերի տակ թաքցված հայտնաբերվել է առանց ակցիզային մակնշման 68.500 տուփ ծխախոտ։ Մաքսանեգության դեմ պայքարի վարչության ծառայողների նախնական հաշվարկով վերոնշյալ ծխախոտները թաքցնելու միջոցով Հայաստանի Հանրապետության տարածք ներմուծելու արդյունքում չի հաշվարկվել և պետական բյուջե չի վճարվել շուրջ 22.5 միլիոն ՀՀ դրամ ակցիզային հարկ, այսինքն քաղաքացու առարկում առկային Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 290-րդ հոդվածով նախատեսված հանցագործության հատկանիշներ։ Իրավախախտման անմիջական օբյեկտ հանդիսացող 68.500 տուփ ծխախոտը և բեռնատար ավտոմեքենան վերցվել և ի պահ են հանձնվել ագրակ մաքսային անցման կետում, ՌՀ-ն ձերբակալվել և Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 290-րդ հոդվածով նախատեսված հանցագործության հատկանիշներով կազմված նյութերի հետ միասին ներկայացվել են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Սյունիքի մարզային քնչական վարչություն։
Իսկ ահա Բաքվի ծրագրերը խաթարում են կլիմայի փոփոխության մասին Փարիզի համաձայնագրի նպատակները։ Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպությունը անդրադարձել է Ադրբեջանում ՄԱԿ-ի կլիմայական փոփոխության շրջանակային կոնվենցիայի կողմերի համաժողովի 29-րդ նստաշրջանի անցկացմանը։ Ադրբեջանը, որ այս տարի հյուրընկալում է կլիմայի գլոբալ համաժողովը, նախատեսում է հաջորդ տասնամյակում ավելացնել գազի արդյունահանումը։ Այս ծրագիրը խաթարում է կլիմայի փոփոխության մասին Փարիզի համաձայնագրի նպատակները, հավելել են միկրոբլոգում։ Շարունակենք թողարկումը։ Բլինքենն ու Ֆիդանը քննարկել են Հարավային Կովկասում խաղաղության հասնելու կարևորությունը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի հետ։ Պետքարտուղարը ցավակցություն է հայտնել Թուրքիայի արտգործնախարարին հոկտեմբերի 23-ին Անկարայում տեղի ունեցած ահաբեկչության կապակցությամբ։ Պետքարտուղարն ու արտաքին գործերի նախարարը քննարկել են Լիբանանում Կապույտ գծի երկայնքով հակամարտության դիվանագիտական կարգավորման հասնելու ընթացակարգերը, ջանքերը, և պետքարտուղարը կրկնել է, որ ժամանակն է վերջ դնել Գազայի պատերազմին և տուն վերադարձնել պատանդներին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերը ևս հաստատել է տեղեկությունը և հավելել, որ Բլինքենն ու Ֆիդանը նաև քննարկել են Հարավային Կովկասում արդար և տևական խաղաղության հասնելու կարևորությունը, ուժեղացնելով փոխկապակցվածությունը, ինչը օգուտ կբերի տարածաշրջանում բոլորին։ Իսկ ահա թուրքական անօթաչումները կարտադրվեն նաև Ղազախստանում։ Ղազախստանի պաշտպանության նախարարը այցելել է Ստամբուլ, որտեղ բանակցել է Թուրքիայի ազգային պաշտպանության նախարարի, պաշտպանության արդյունաբերության տնօրենության նախագահի և Բայրաքթար ընկերության գործադիր տնօրեն Հելուկ Բայրաքթարի հետ։ Կողմերը պայմանավորվել են մշակել ճանապարհային քարտեզ Ղազախստանի տարածքում մարտավարական անօթաչու թռչող սարքերի արտադրության տեղակայման հարցի շուրջ։ Ըստ թուրքական աղբյուրների, հարվածային անօթաչու թռչող սարքերը նույնպես կարտադրվեն Ղազախստանում, սա բխում է ռազմատեխնիկական համագործակցության հուշագրից։ Այս պահին տեղափոխվենք Ռուսաստան։ Ռուսաստանը պատրաստվում է արգելել որդեգրումները այն երկրների համար, որտեղ թույլատրվում է սեռափոխությունը։ Այս սեպտեմբերի վերջին Ռուսաստանի խորհրդարանը վավերացրեց նոր օրենք, ըստ որի նկատելիորեն բարդանալու է ռուսաստանցի երեխաներին որդեգրելու կարգը որոշ երկրների քաղաքացիների համար։ Ավելի մանրամասն Ամերիկայի Ձայնի մեր գործընկերները կպատմեն։ Այս սեպտեմբերի 25-ին Ռուսաստանի խորհրդարանը հավանություն տվեց մի օրինագծի, որն արգելում է այն երկրների քաղաքացիներին որտեգրել ռուսաստանցի երեխաներին, որտեղ թույլատրվում է սեռափոխությունը։ Պետդումայի նախագահ Վաչեսլավ Վոլոդինի խոսքով, օրենքը նպատակ ունի պաշտպանել մանկությունն ու ավանդական արժեքները։ ԱՄՆ որդեգրման հարցերով ազգային խորհրդի նախագահ Ռայան Հենդլոնը մտահոգ է, որ քայլն ավելի շատ քաղաքական է, քան ուղղված է երեխաների պաշտպանությանը։ Յուրաքանչյուր երկիր իրավունք ունի սահմանել այն չափանիշները, որոնցով ցանկանում է համագործակցել միջպետական որդեգրումների հարցում, և չեմ կարծում, որ Ռուսաստան այս հարցում տարբերվում է ԱՄՆ-ից կամ այլ երկրներից, բայց ցանկալի կլինի, որ որդեգրումների վերաբերյալ ընդհանուր արգելքներ չսահմանենք։ Նոր օրենքի կողմնակիցներն ասում են, որ նպատակն է վերացնել ցանկացած հնարավորություն, ըստ որի ռուսաստանցի երեխաները կարող են որդեգրվել LGBT համայնքի ներկայացուցիչների կողմից։ Սեռափոխությունը պաշտոնապես թույլատրվում է բազմաթիվ եվրոպական երկրներում, սակայն ռուսաստանցի քաղաքական գործիչները նշում են, որ արգելքն ուղղված է հիմնականում ՆԱՏՕ-ի անդամ երկրների դեմ։ Հնարավոր է, որ սա պարզապես մի ձև է ասելու, թե չենք ցանկանում, որ Ռուսաստանից երեխաներ տեղափոխվեն արևմուտքի երկրներ, եթե իսկապես նրանց մտահոգում են, ապա կարող էին դա դարձնել ապագա ծնողներին ներկայացվելիք համապատասխան պահանջ։ Նոր օրենքը չի կարող ազդել ԱՄՆ-ի վրա, քանի որ արդեն իսկ գոյություն ունեցող ռուսաստանյան մեկ այլ օրենք արգելում է Միացյալ Նահանգների քաղաքացիներին որդեգրել ռուսաստանցի երեխաների։ 2012 թվականին ընդունված այս օրենքը հայտնի է որպես Դիմա Յակովլևի օրենք։ Ամերիկացի Սիլվա Թաները 2000-ականների սկզբին Ռուսաստանից որդեգրել է 4 երեխայի՝ Նասյային, Նիկիտային, Վալերիային և Անյային։ Դիմեցինք և երեխաները մեզ հետ անցկացրեցին ամառը ճամբարում, այնուհետև մեկնեցին և վերցրեցինք դրանց։
Այնքան սիրեցինք մեր այդ առաքելությունը, որ մի քանի տարի անց, երբ լսեցին երկու այլ երեխաների մասին, նորից մեկնեցինք եւ նրանց էլ բերեցինք։ Սիլվաթաները, որի երեխաները արդեն մեծացել են, նշում է, որ այսպիսի արգելքները վնասում են ռուսաստանցի երեխաներին, նրանց զրկելով սիրող ընտանիքներում մեծանալու հնարավորությունից։ Շատ տխուր է, քանի որ կան բազմաթիվ զույգեր, ինչպես ես ու իմ ամուսինը, ովքեր անչափ օրհնված են ունենալ նման հրաշալի երեխաներ։ Օրինագիծը ամենայն հավանականությամբ կվավերացվի Ռուսաստանի խորհրդարանի վերին պալատի և կստորագրվի նախագահ Վլադիմիր Պուտինի կողմից։ Սակայն նույնիսկ եթե այն ընդունվի, դեռ անհասկանալի է, թե իրականում ինչ նշանակություն կունենա։ Իսկ հիմա Ուկրաինա, ուկրաինական հարցի ցանկացած հանգուցալուծում պետք է լինի հոգուտ Ռուսաստանի եւ ոչ մի զիջում չի լինելու, հայտարել է Վլադիմիր Պուտինը։ Ուկրաինական կարգավորման ցանկացած հանգուցալուծում պետք է լինի հոգուտ Ռուսաստանի եւ հիմնված լինի մարտի դաշտում առկա իրողության վրա։ Մոսկվան չի պատրաստվում որևէ զիջման գնալ, փող զիջումներ չեն լինելու։ Այս մասին հայտարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ Ցանկացած հանգուցալուծում պետք է լինի Ռուսաստանի օգտին, ուղիղ եմ ասում, առանց ամաչելու, եւ դա պետք է բխի մարտի դաշտում զարգացող իրադրությունից։ Եվ անկասկած մենք այստեղ ոչ մի զիջման չենք պատրաստվում, փոխանակումներ չեն լինելու, բայց մենք պատրաստ ենք խելամիտ փոխզիջումների։ Մանրամասների մեջ չեմ ցանկանում խորանալ, քանի որ առարկայական բանակցություններ այս պահին չկան, հավելել է Պուտինը Ռոսիա 1 հեռուստալիքի 60 րոպե հաղորդման համար Օլգա Սկաբեևայի հետ զրույցում։ Իսկ այս պահին տեղափոխվենք Կանադա, Կանադան կտրուխ կկրճատի ներգաղթյալների թիվը, որոնց թույլ են տվել մշտապես բնակություն հաստատել երկրում։ Կանադան հայտարել է, որ կտրուխ կրճատելու է ներգաղթյալների թիվը, որոնց թույլ են տվել բնակություն հաստատել երկրում, նպատակը բնակչության աճը դադարեցնելու փորձն է, գրում է BBC-ն, նկատելով, որ սա վարչապետ Ջաստին Թրյուդոյի կառավարության քաղաքականության մեջ էական փոփոխություն է։ Լիբերալ հայց կառավարությունը պարտավորվել է առաջիկա երկու տարվա ընթացքում տարեկան 500,000 օտարերկրացիների մշտական բնակություն տրամադրել, սակայն Թրյուդոն այժմ հայտարել է, որ թիրախը վերանայվել է և փոփոխության շրջանակներում Կանադան 2025 թվականին կնվազեցնի մշտական բնակիչների թիվը նախկին 500,000-ից մինչև 395,000, ինչը նշանակում է շուրջ 21%-ով անկում։ Դրանից հետո այդ թիվը նվազելու է մինչև տարեկան 380,000, իսկ արդեն 2027 թվականին մինչև 365,000 մարդ։ Հիշեցնենք, որ 2015 թվականի Թրյուդոյի ընտրվելուց ի վեր նրա կառավարությունը ամեն տարի մշտական բնակության իրավունք ստացող ներգաղթյալների թիվը 270,000-ից բարձրացրել էր 485,000-ի, ամենամեծ թռիչքը գրանցվել էր 2021 թվականին COVID-19 համավարակից հետո։ Ֆրեզնոյի պետական համալսարանի ազգությամբ հայ պրոֆեսորի նոր հայտնագործությունը կարող է մեծ թվով մարդկանց կյանքեր փրկել, հատկապես հրդեհների ժամանակ։ Նրա ստեղծած սարքը թույլ է տալիս ցածր տեսանելիության պայմաններում արագ գտնել մարդկանց եւ կենթայինների հետքեր փրկել վերջիններից հրդեհի ժամանակ։ Ավելի մանրամասն Ամերիկայի ցանի մեր գործընկերները կպատմեն։ Կալիֆոռնիայի պետական համալսարանի Ֆրեզնոյի մասնաճյուղի էլեկտրոնային եւ համակարգչային բաժնի պրոֆեսոր Հովանես Քյուլհանջյանի նոր հայտնագործությունը կարող է հեղափոխական ազդեցություն ունենալ հրդեհների ժամանակ մարդկանց եւ կենդանիների կյանքը փրկելու աշխատանքներում։ Հայաստանում ծնված եւ աշխարհի մի շարք հայտնի գիտական հաստատություններում կրթություն ստացած դոկտոր պրոֆեսոր Հովանես Քյուլհանջյանը ստացել է արտոնագիր իր հայտնագործության՝ մարդկանց եւ կենդանիների հայտնաբերման համակարգի ստեղծման համար ցածր տեսանելիության պայմաններում։ Այդ ռադարի սարքը ալիքներ վերարձակում եւ վերադառնալու պահով, եթե ովևէ մեկը սենյակում շարժվում է, այդ արձագանքը ստանում ենք եւ կարողանում ենք իմանալ, եթե մարդ կա թե չկա։ Նաեւ այդ սարքի մեջ կա տեղադրված միկրոֆոնային array, անգլերեն ասած, կամ այն միկրոֆոնային ցանց, բաղկացած 8 միկրոֆոններից, եւ ամեն մի միկրոֆոն տվյալներ ահայտնում։ Ռոբոտի օգնությամբ գործող սարքը թույլ կտա ցածր տեսանելիության պայմաններում գտնել մարդկանց, կենդանիներին, հայտնաբերել վերջիններից հետքերը եւ արագ ցուցաբերել առաջին օգնություն։ Այս սարքը, որ ունենք, բավականին խելացի է, շատ հարստական բանականություն ենք շատ օգտագործում եւ նաեւ կարող է մեզի տվյալներ տա, թե օրինակի համար, ասենք, եթե մեկը բղավում է, շնչարություն չունի կամ կտրված ունի արունահոսալինում, այդ տվյալները, որ անձը արտահայտվում է,
այդ սարքի միջոցով մենք կարող ենք իմանանք։ Նոր ստեղծած համակարգը կարելի է տեղադրել նաև անոթաչու թրչող սարքերի վրա եւ մինչեւ հրշեջների ժամանումը տեսնել մարդկանց քանակը եւ ըստ այդմ արագ ցուցաբերել օգնություն, փրկելով կյանքեր եւ տարածքներ հրդեհների ժամանակ։ Արտոնագրի հայտը ներկայացվել է 2021 թվականին եւ մոտ 3 տարվա սպասումից հետո այն հաստատվել է։ Այն պրոֆեսորի առաջին արտոնագիրն է եւ դրա ընդունումն ու հաստատումը չափազանց կարեւոր նշանակություն ունի վերջինիս համար։ Մի շարք ընկերություններ արդեն հետաքրքրություն են ցուցաբերել սարքը արտադրելու եւ կիրառելու համար։ Հաջողությամբ օգտագործելու դեպքում այն կարող է կիրառվել նաեւ այլ երկրներում, այդ թվում Հայաստանում, նշում է պրոֆեսորը։ Սա պրոֆեսոր Քյոլհանջյանի միակ հայտնագործությունը չէ, մինչ այս նա ռոբոտի միջոցով խելացի տրանսպորտային միջոցների համակարգ է մշակել։ Մի հատ ռոբոտ է սարքը, որ օգնում է երեխաներին հատել փողոցը, եւ որտեղ որ ասենք լույսի traffic light չկա, որտեղ որ լույս չկա, որպեսզի իրենք ազդանշան չկա, որ կարողանան հատել փողոցը։ Այդ ռոբոտը նայում է ամբողջ ստուգումը, տարբեր սենսորներ ունի, տարբեր սարքեր ունի, որ կարողանա տեսնել ամբողջ մթնոլորտը, ավտոների արագությունը, եթե ավտո կա չկա կամ մարդ կա չկա, այդ պահով ինքը գնում է մեջտեղ ռոբոտը, փողոցի մեջտեղ, եւ ազդանշան է տալի երեխաներին, որ իրենք ապահով հատեն փողոցը։ Պրոֆեսորի մեկ այլ հայտնագործությունը վերաբերում է գյուղատնտեսության ոլորտի զարգացմանը արհեստական բանականության միջոցով, ինչը թույլ կտա օրինակ բերքահավաքը իրականացնել առավել արդյունավետ եւ կատարել խնայողություններ։ Նշված հայտնագործությունն իրականացվել է մեկ այլ հայ պրոֆեսոր Անահիտ Հովանիսյանի հետ համագործակցությամբ։ Մի հատ ռոբոտ եմ սարքել, որ կարող է ինքը հերթա եւ պտուղները քաղի, ինքը ձերքա, որ արհեստական էլի բանականություն օգտագործելով ինքը գնում է պտուղը քաղում է եւ դնում է ասենք արխի մեջ։ Դա կարող է օգնել բավականին farmer-ներին։ Պրոֆեսոր Քյոլհանջյանը ստացել է մի շարք հեղինակավոր մրցանակներ գիտահետազոտական ոլորտում ձեռքբերումների համար։ Նա շարունակում է իր գիտելիքներով կրթել սերունդներ, մշտապես հպարտանում է հայկական արմատներով եւ վստահեցնում, որ իր բոլոր մեծ ու փոքր հաջողությունները հայի անունը աշխարհի լավագույն գիտական եւ կրթական ոլորտներում ներկայացնելու սեփական օրինակն է։ Ամենակարևորը, շատ ուրախ եմ եւ հպարտեմ, որ հայ եմ եւ միշտ հայությունը, հայկական լինելս, հայ ցակումս միշտ հպարտանում եմ եւ միշտ դասերի ժամանակ էլ ներկայացնում եմ, որ ես ծնվել եմ եւ հայ եմ եւ հպարտ հայ եմ։ Այս պահին անհավանական տեղեկություն թալանել են Աղթալայի Սուրբ Աստվածածին վանքը։ Դեպքը տեղի ունեցել այսօր սրբապղծության դեպք Լորվա մարզում ժամը 9-ի սահմաններում ներքին գործերի նախարարության, ոստիկանության Լորու մարզային վարչությունում եւ ոստիկանության Թումանյանի բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ թալանել են Աղթալայի Սուրբ Աստվածածին վանքը։ Մինչ ոստիկանները կժամանային դեպքի վայր, Հայաստանի ներքին գործերի նախարարության ոստիկանության Թումանյանի բաժին ազանգ է ստացվել, որ Երևանի բնակիչ 36-ամյա Գորթն հայտնել էր, որ գիշերը անհայտ անձը կամ անձինք Աղթալայի Սուրբ Աստվածածին վանքի դուռը ջարդելու միջոցով մտել են իր աշխատասենյակ եւ եկեղեցի ու այնտեղից հափշտակել են գանձանակը եւ ոչ միայն։ Գորթն նշված վանքի վանահայրն է, իսկ ստահակները վանքի մուտքի դրամփականը տեխնիկական միջոցի գործադրմամբ վնասելու եղանակով բացել են, մտել են այնտեղ, խողացել երկու գանձանակները, ապա կախովի փականները կոտրելով հափշտակել են հավաքված հանգանակության գումարը, ապա երկաթե լինգով բացել են մոմավաճարի սրահի լուսամուտը եւ այնտեղից էլ գողացել են շուրջ 26,000 դրամ եւ 25,000 դրամի մետաղադրամ։ Այնուհետև բացել են քահանայի աշխատասենյակի դուռը եւ այնտեղից հափշտակել լանջախաչը եւ Սուրբ Պսակի խաչը։ Դեպքի փաստով Թումանյանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Շարունակում ենք թողարկումը։ Հոկտեմբերի 24-ին ժամը 12:15-ին Մասսիսի շտապօգնության կայանից ոստիկանություն հաղորդում է ստացվել, որ Խաչփար գյուղում դանակահարված անձ կա։ Ուշագրավ մանրամասները ներկայացնում ոստիկանությունը։
Հոկտեմբերի 24-ին ժամը 12:15-ին Մասիսի շտապօգնության կայանից ոստիկանություն հաղորդում է ստացվել, որ Խաչպար գյուղում դանակահարված անց կա։ Ոստիկանության Մասիսի բաժնից օպերատիվ խումբ է մեկնել Խաչպար գյուղի 11-րդ փողոցի նշված տան նախասրահում, ոստիկանները հայտնաբերել են տանտիրոջ 44-ամյա Վարդան Այդիակը, խոհանոցային դանակը պարանոցին։ Ոստիկանության Արարատի մարզային վարչության և Մասիսի բաժնի ծառայողների համատեղ օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ սպանություն կատարելու հիմնավոր կասկած անկով նույն տանը ձերբակալվել եւ բաժինը տեղափոխվել սպանվածի 37-ամյա գինը։ Բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանել է, որ գիշերն ինքն է խոհանոցային դանակով մի քանի հարված հասցրել ամուսնուն։ Գինը եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մասիսի քնչական բաժին։ Սպանության հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Այս պահին մարզական մեկ լուր Երևանում կանցկացվի Կիոկուշին կարատեի Եվրոպայի 36-րդ բաց առաջնությունը հոկտեմբերի 26-ին և 27-ին Երևանի Միկա մարզասրահում կկայանա Կիոկուշին կարատեի պատանիների, երիտասարդների և մեծահասակների Եվրոպայի 36-րդ բաց առաջնությունը։ Առաջնությանը 15 երկրի ավելի քան 400 մարզիկներ են մասնակցելու Հայաստանի հավաքականի կազմում 12-ից 17, 17-ից 21 ու 21-ից բարձր տարիքային խմբերում հանդես կգա ավելի քան 100 մարզիկ։ Եվ վերջում եղանակի մասին, Հայաստանի որոշ շրջաններում հոկտեմբերի 27-ի լույս 28-ի գիշերը ձյուն է սպասվում։ Արարատյան դաշտում օդի ջերմաստիճանը -1-ից -3 աստիճան է լինելու, իսկ հողի մակերեսին -4-ից -5 աստիճան։ Երևան քաղաքում հոկտեմբերի 27-ից 30-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ, հոկտեմբերի 27-ից ցերեկը հնարավոր է կարճատև անձրև։ Օդի ջերմաստիճանը հոկտեմբերի 26-ին և 27-ին, հատկապես ցերեկային ժամերին աստիճանաբար կնվազի 4-ից 6 աստիճանով։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, այսօրվա համար այսքանը, շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ թվարկմանը, լավ եղեք։